Հարգելի կառավարություն, արդարադարձան նախարարության քրեակատարողական հիմնարկներում ճգնաժամ է։ Ճգնաժամը իհարկե տարաբնույթ իմաստներով, բայց այս պահին հարցս վերաբերում է մասնավորապես բուժմասին և բուժանձնակազմի թեր լրացմանը։ Հայտնի է, որ 2018 թվականի սեպտեմբերին հետաձգվեց քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ի գործունեության մեկնարկի ժամկետը։ Մարտի 1-ին դեռևս որոշում կար, որ պիտի այն բացվեր սեպտեմբերի 1-ին, սակայն հետաձգվեց 2019 թվականի հունվարի 15-ը։ Անցել է շուրջ 1 տարի, բայց այս ուղղությամբ որևէ շարժ չկա, իսկ խնդիրը շարունակում է մնալ և վտանգավոր լինել քրեակատարողական հիմնարկներում կալանավորների և դատապարտյալների կյանքի և առողջության համար։ Հարցերս հետևյալն են. ինչու չբացվեց այդ ՊՕԱԿ-ը, ինչու չի բացվում այդ ՊՕԱԿ-ը, և եթե չի բացվելու այդ ՊՕԱԿ-ը, ապա ինչ այլ ընտրանքային լուծում եք առաջարկում դուք։ Հարգելի Տիկին Սամսոնյան, ձեր հարցին կպատասխանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Տիկին Սամսոնյան, հարգելի նախագահություն, ես եւս մեկ անգամ պետք է առաջարկեմ, որպեսի աղարների փոխարեն, որոնք որ գտնում են հարցակուրթում կամ գործողման մեջ, հնարավորություն տրվի պատասխանել նախարարի տեղակալներին համաձայն կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքի 9-րդ հոդվածի։ Կամ կարող եմ առաջարկել գրավոր դիմել արդարադատության նախարարություն և ձեր կոնկրետ հարցին ստանալ կոնկրետ պատասխան։ Միացրեք խնդրում եմ։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, իմ խնդիրը չէ, թե ով կպատասխանի այդ հարցին, այդ հարցին պետք է պատասխանվի այսօր, որովհետև կան հարցեր, որոնք հետաձգելու չեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Սամսոնյան, ես ցավոք սրտի տեղեկատվության չեմ տիրապետում, այն տեղեկատվության, որի մասին դուք բարձրաձայնում եք, և այդ իսկ պատճառով ես առաջարկեցի 2 լուծում։